Արգելի գործընկերներ, բարգավաճ Հայաստան խորհրդարանական խմբակցության անունից ձայն է խնդրել խմբակցության ղեկավար Նաիրա Զահրաբյանը, համեցեկտիկին Զահրաբյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կարծում եմ գաղտնիք ասած չեմ լինի, որ քաղաքական ապագա ունեն միայն այն քաղաքական ուժերը, որոնք կարող են արժանապատիվ ընդունել իրենց պարտությունը, որտեւ երբ որ դու արժանապատիվ ընդունում ես քո պարտությունը, նշանակում է դու դեռևս այնքան կուսակցական կենսական ներուժ ունես այդ խայտառակ պարտությունից հետևություններ անելու, վերակազմավորելու քո կուսակցական գործունեությունը, այն քաղաքական ուժերը, եւ ի դեպ նման քաղաքական ուժ կար, որը ունեցավ գոնե այնքան քաղաքական արժանապատվություն, որ հրապարակավ հայտարարեց, որ իրենք ձախողվել են Գյումրիում եւ Վանաձորում եւ դրանից կանեն լրջագույն հետևություններ, իսկ այն քաղաքական ուժերը, որոնք գրավում են վերջին պատվավոր հորիզոնականը, այսինքն ընտրությունները իրենց համար վերածվում է Սպարտակիադայի, որտեղ կարևորը մասնակցությունն է, եւ հետո փորձում են իրենց խայտառակ ձախողման հիմնական մեղավոր դարձնել ժողովրդին վիրավորելով, անվանելով ծախված, անվանելով դերասան, եւ մնացյալ քաղաքական ուժերին, ես կարծում եմ, նման քաղաքական ուժերը ապագա չունեն, այն քաղաքական ուժերը, ովքեր այստեղ ամբիոնից այսօր մեղադրում են ժողովրդին եւ մնացյալ քաղաքական ուժերին, այդ այն քաղաքական ուժերն են, ովքեր Գյումնիում եւ Վանաձորում բիրիքով վաճառել են հանձնաժողովի անդամի իրենց տեղերը եւ նաեւ վստահված անձանց տեղերը։ Սա ի գիտություն մեր հանրությանը, ովքեր որոշակի ինֆորմացիա դեռևս չունեն։ Ես կրկնում եմ, պարտությունը եւս պիտի ընդունել արժանապատվորեն, պիտի հասկանան, որ պրոբլեմը ոչ թե ժողովրդի, այլ եւ ոչ թե մնացյալ քաղաքական ուժերի մեջ է, այլ պրոբլեմը իրենց մեջ է, իրենց մարտավարության մեջ է, իրենց սխալները անընդհատ չնկատելու, իրենց միակ անքննելին եւ անքննադատելին կարծելու, իրենց միակ հզորը կարծելու, իրենց միակ գաղափարականը կարծելու մեջ է։ Facebook-յան լայքերը, փողոցում ժողովրդի բնակչության ինչ որ մի ասած դրական խոսքը, դա անմիջապես կալկուլատորով քվեի վերածելն է, երբ որ մեզանից յուրաքանչյուրին էլ ոչ իշխանական ցանկացած գործ չի եւ Գյումրիում եւ Վանաձորում եւ հանրապետության մնացալ բնակավայրերում ընդունում են նույն կերպ, բայց մեզանից ոչ մեկը անմիջապես գրպանից չի հանում կալկուլատորը եւ չի ասում, «Էս մի բարևն էլ գրանցեցի, որպես ինձ քվե», որտեղ մենք բոլորս հրաշալի հասկանում ենք, որ դա բացարձակապես ռեալ իրականությունը չէ։ Կրկնում եմ, Facebook-յան լայքերը, ահանդավոր սեկտանտ ֆեյքեր պահելը, որոնք այսօր են հիմա չեն բաց արում, որ իմ ելույթից հետո մի այսպիսի տարբեր ֆեյքերով կսկսեն հարձակում, պաշտպանելով իրենց աղանդավոր պապաներին, միևնույն է, դա քվեի չի վերածվելու։ Այդ 500 հոգի Facebook-ում այսպես խլրտացողները ոչ հանրային կարծիք են, ոչ ժողովրդի կարծիք են, ոչ էլ հանրային տրամադրություն ստեղծող են, պարզ բանաձև կա, նորից ենք ասել, պետք է ոչ թե ակտիվանալ միայն ընտրություններից 2 օր առաջ եւ փորձել կուսակցական մինի աշխատանք տանել, այլ պիտի ամենօրյա տքնաջան կուսակցական աշխատանք տանել, ինչը որ արել է բարգավաճ Հայաստանը, եւ խոսել, որ բարգավաճ Հայաստանը ինչ որ առուծախի եւ աճուրդի մասնակից է եղել, ես սա համարում եմ առնվազն անպարկեշտ, որովհետեւ բարգավաճ Հայաստանը ստացել է այն, ինչ քաղել է իր այս աշխատանքի արդյունքում։ Արժանապատվությունը այն է, որ դու կարողանում ես արժանապատիվ ընդունել պարտությունը, այդ ժամանակ տվյալ քաղաքական ուժը կարող է ունենալ ապագա, այն քաղաքական ուժը, որը այնքան ուժ համարձակություն, քաղաքացիական խիզախություն չունի ընդունելու, որ ինքը պարտվել է տվյալ քաղաքական ուժի վերջակետը դնելու ժամանակը եկել է։ Հիմա կենտրոնական ընտրական հանձնաժողովի մասին, այո, ես համաձայն եմ այստեղ հնչած 1-2 կարծիքների հետ, որ այս մարդիկ ոչինչ չեն որոշում, ընտրակեղծարարությունը ոսկերչական մակարդակի հասցված կատարվում է տեղերում, տեղամասային ընտրական հանձնաժողովներից էլ դեռ շատ առաջ, երբ որ աշխատում է
aratavor mecanismă. Ինչպես փոխել, ինչ անել, սա լուրջ, երկարատև տքնաջան աշխատանք է ընտրողի հետ, որը այո հուսահատված է, որը այո լրջագույն այլե պրոբլեմներ է տեսնում բազմաթիվ քաղաքական ուժերի հետ, ինչպես է քվյարկելու Բարգավաճ Հայաստանը։ Այստեղ կա թեկնածու, անկեղծասած, որի ելույթը լսելուց ինձ մոտ որոշակի հարցեր առաջացավ, մասնավորապես նշվեց, որ ինքը կատեգորիկ դեմ է ընտրացուցակների հրապարակմանը եւ ինքը զբաղվելու է լրագրողներին դաստիարակելով եւ կրթելով։ Անկեղծասած ես չեմ իմացել, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամի պարտականությունների մեջ է մտնում մի 100 լրագրող դաստիարակեր եւ կրթելը, այնպես որ ես կխնդրեի նորակազմ ապագայում կազմավորվելի կենտրոնական ընտրական հանձնաժողովին իր կանոնակարգը ճշտել, հասկանանք այնտեղ լրագրողների դաստիարակելու, վերադաստիարակելու եւ ԶԼՄ-ներին արդար ուղու վրա դնելու դրույթ կա թե ոչ, եւ երկրորդ, ինձ համար հասկանալի չէ, ինչպես կարող է անդամության թեկնածուն դեմ լինել այնպիսի մի լրջագույն մեխանիզմի, ինչպիսին հրապարակած ընտրացուցակների քվյարկած ընտրացուցակների հրապարակումն է։ Դա մենք դրան մենք կարողացել ենք հասնել այս երկար տարիների համար պայքարի արդյունքում։ Այնպես որ Բարգավաճ, քանի որ կան թեկնածուներ, որոնց իրավական կազմակերպչական ունակություններին մենք ծանոթ ենք եւ բնականաբար այլ կերպ կլինի մեր քվյարկությունը նրանց հանդեպ, բայց բնականաբար հասկանալի է, որ լրագրողների դեմ սրբազան պայքարի դուրս եկած թեկնածուի հանդեպ մեր քվյարկությունը այլ կերպ քան բացական չի կարող լինել։ Բարգավաճ Հայաստան խմբակցության յուրաքանչյուր անդամ քվյարկելու է իր խղճի մտոկ եւ բնականաբար թեկնածուներից յուրաքանչյուրի վերաբերյալ, քանի որ սա անձերի քվյարկություն է եւ յուրաքանչյուրը առանձին մոտեցում է պահանջում, չի կարող լինել միատեսակ։ Շնորհակալություն։